Այնպես որ ես առաջարկում եմ շատ արագ բարի լույս ասել մեր հյուրին եւ հետո կիմանանք թե մեր հյուրը ինչ նորություններ է բերել մեր տաղավար եւ ինչ է պատրաստվում ձեզ ասել, ձեզ հաղորդել։ Արևիկ Գրիգորյանն է մեր եւ ձեր հյուրը երգչուհի, նրան դուք ճանաչում եք, մանրամասների մասին կիմանաք քիչ անց։ Բարի լույս Արևիկ։ Բարի լույս։ Արևիկ, կարծում եմ, որ դա երևի մեկ անգամ էլ եմ ասել, բայց հիմա էլ պետք է ասեմ, որ դու ամենահամապատասխան հյուրերից մեկն ես, բարի լույսին և քո անունով, և քո միշտ վառ տրամադրությամբ, և ես ուրախ եմ քեզ կրկին անգամ տեսնել մեր տաղավարում։ Շնորհակալություն, ես էլ շատ ուրախ եմ նորից այս ջերմ տաղավարում հանդես գալու համար, շնորհակալություն հրավերի համար, ուզում եմ բարի լույս ասեմ բոլորին, այսինքն բոլոր նրանց, ով հիմա մեզ դիտում է։ Իմ չարց այսօր իմ տատիկի ծնձյանորն է, ուզում եմ եթերից նա շնորհավորեմ նրա ծնձյանորը։ Իհարկե, մենք ենք միանում ամբողջ ստեղծագործական անձնականում։ Եվ տատիկը այսպես լավ երգում էր։ Չէ, տատիկը չի երգում, երգել է նրա հայրը։ Հայրը, այսինքն ժառանգական ավելի խորն է երգի գեները, ավելի դոմինանտ է եւ բարի Արևիկ, ես ուզում եմ քեզ շնորհավորել մի քանի առիթով, սկսենք նրանից, որ ավարտելուց անմիջապես հետո կոնսերվատորիան, Երևանի պետական կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղը, դու ընդունվել ես ասպիրանտուրա։ Դա իհարկե շատ ուրախալի է, ես քեզ շնորհավորում։ Շնորհակալություն, այս տարին իրոք շատ բեղմնավոր էր իմ համար, որտեղ տարեսկիզ չնայած մի քիչ մռայլ էր, բայց հետագայում արդեն մարտի վերջերից ապրիլ ամսից ավելի չէ սկսվեց կարունը, հա, շատ ոչ միայնակ բնության առումով էր, հա, ծաղկուն, այլ նաև իմ այդ մշակութային կյանքում, որովհետև նախ համերգ ունեցա Ադամյան Սամվելի, պարոն Ադամյանի կամերային սիմֆոնիկ օրկեստրի հետ, երգեցի Վերդի Տրավիատա, Մոցարտ Ալելույա։ Հետագայում ուրեմն իմ մենահամերգներ մեկ ժամանոց, որտեղ ներկայացեցի ոչ միայն խիստ դասական ստեղծագործություններ, այլ նաև ժամանակակից ոճի վալսեր։ Հետագայում ավարտական քննություններ պետական, երազանց ավարտեցի ու կարծես մտածեցի, թե ամեն ինչ վերջացավ, հա, այդ ամեն ինչը։ Բայց ասում եմ, ամեն ինչ նոր պետք է, որովհետև երբ որ ավարտում ես, արդեն դիպլոմն է վերցնում ես, մտածում ես, որ ուրիշ բան հնարավոր չէ, որ ծնվի, որովհետև շատ քիչ էր ժամանակը ընթացքը։ Բայց օրից մի օր ամառվա կեսին, երբ որ ես սենց լարված, նույնիսկ մտադրված է չէի ասպիրանտուրան ընդունվելու, որովհետև մտածում էի ավելի լավ է որոշ ժամանակ ինչ որ կամերային օրկեստրների հետ ելույթ ունենամ, նոր հետագայում շարունակեմ ավելի խորացված, ինչի որովհետև ասպիրանտուրան ի տարբերություն կոնսերվատորիայի պահանջում է ավելի լուրջ մոտեցում, որովհետև այստեղ ոչ միայն խմբակային ելույթ ունենաս, այլ նաև քո մենահամերգներով, այսինքն ավելի հասուն ինչ-որ մարդու տեղ է, ասենք դերերի առումով և նպատակաուղված, իհարկե, հենց կոնկրետ այդ ուղությամբ։ Բայց հուլիսի կեսերին էր ու հանկարծ ինձ զանգում է իմ մտերիմ ընկերը, որի հետ ես ոչ միայն ծանոթ էի, այլ նաև մոտ էի, ու առաջարկում է Գուրգենը, հա, ուրեմն ինձ զանգեց մեր նոր այդ խմբի ղեկավարն ու առաջարկեց ինձ իրենց հետ երգել ջազ։ Ես սկզբից իհարկե շատ վախեցա, ինչի, որովհետև դա պատասխանատու քայլ էր իմ կողմից։ Մի քանի ամիս առաջ, եթե հիշում ես Մարինե ջան, ես ասացի, որ օպերային դու հարցրեցիր ինձ, թե ուրիշ ուղության մեջ ես ինձ պատկերացնում եմ, թե չէ, ես պատասխանեցի, որ օպերային արվեստից այն կողմ երևի թե չունենամ այլ մտադրություն։ Հավատումը թույլ է տալիս այսպես զարգացնել հարցային բնավորության։ Ու սկզբից իհարկե շատ անսպասելի էր իմ համար, սկզբից փորձեցինք մեկ երգ, հետո Գուրգեն ավելացեց եւս մեկը, հետո նորից մեկը, այսինքն չգիտես ինչի իրեն սկսեց դուրս գալ այն կերպարը, որը ես ներկայացնում եմ ջազի մեջ։ Ես շատ, իրոք շատ եմ սիրում ջազ, բայց այն, որ ես արդեն պիտի կատարեի, դա չէի պատկերացնում, որ ես կարող եմ հանդես գալ նաեւ այդ դերի մեջ։ Վերցրեցինք 19-րդ դարի վերջի ամերիկյան խիստ ջազ ստեղծագործություններ ու իհարկե մեր հայ կոմպոզիտորների Ռոբերտ Ամիրխանյանի ջազային գործերից Դու իմ լույսն ես։ Ու հիմնականում գիտեք ինչ, տարբերությունը հսկայական էր, սկզնական շրջանում իրոք շատ բարդ էր անցում կատարել խիստ դասականից, այսինքն խիստ 16-17-րդ դարի գործերից արդեն խիստ ժամանակակից 19-րդ դար, այսինքն պիտի փոխվեր ոչ միայն
մտածողությունը, ոչ միայն վոկալ երգեցողությունը, չէ՞, որտեղ շատ խիստ դասականը տարբերվում է ջազային երգեցողությունից։ Այն նաև պիտի ես տարբերություն դնեի նաև ստեղծագործությունների կերպարների կատարման մեջ։ Այսինքն սա ոչ թե օպերա է, ոչ թե պիտի ներկայացնես ինչ-որ կերպար, այլ պիտի ուղղակի երգես բեմում։ Եվ մինչ անդրադառնալը շարունակել այս խիստ հետաքրքիր թեմայի, ես ուզում եմ եւս մեկ անգամ անդրադառնալ ասպիրանտուրային եւ ասեմ, որ այդտեղ էլ չէ ուղղվածությունը, ուղղությունը խիստ դասական է գտնին օպերային, այո, խիստ դասական ճյուղով եմ ընդունվել ասպիրանտուրա ու ես զգուցպես չէի մտածում, որ կարող է համատեղ եմ։ Ես շաբաթվա մեջ երկու օր պիտի Երևանում երգեմ խիստ կամերային, խիստ օպերային ստեղծագործություն ու անմիջապես պիտի հետ վերադառնամ, որտեղ մեր ջազային փորձերն են։ Ահա։ Եվ երեք մենք մեր մշտական հեռուստատեղները հաստատ կհիշեմ, որ մենք հյուրընկալել էինք կոնսերվատորիայի պրոֆեսոր Նելի Գյոզալյանին եւ ինչներ ուրախալի, որ հոկտեմբերի 1-ին համերգն էր տեղի ունեցել։ Այո, երաշխիքի դեր կխոսենք երաշտության միջազգային օրվա արդիվ եւ նրա խանդավառությունը, ոգևորվածությունը, որը փոխանցվեց նաեւ մեզ, եւ ես հենց այդ ջազային խմբի առիթով էլ շնորհավորում եմ ձեզ, ինչի համար, որովհետեւ մի քաղաքում, որտեղ դեռ լիովին չի ձևավորվել շոու բիզնես կոչված հասկացությունը, որտեղ դեռ երկիչները դեռ այնքան չեն, որ իրենք ներկայացնեն մի ամբողջ քաղաք, թող ներեն իմ շատ սիրելի երկիչները, խոսքս երիտասարդության մասին է, ասենք վատակավորներին թողնում ենք իրենց տեղում եւ իրենց հարգալի տեղը թող զբաղեցնեն միշտ, բայց հանկարծ ասենք ստեղծվում է միջազգային խումբ, որը կոնկրետ ասենք ոչ ունի, կոնկրետ ուղղվածություն ունի եւ որտեղ բոլոր մասնակիցները ավարտել են կոնսերվատորիան կամ պատրաստվում են ավարտել, չէ՞։ Իրոք շատ անսպասելի էր այս խմբի ստեղծումը, ընդամենը 2 ամսվա ընթացքում։ Սա իրոք ոչ միայն գովելի է, այլ նաեւ շատ մեծ նշանակություն կունենա, ես չեմ ասում հիմի, եթե հիմի էլ չունենա հետագայում պայման, մեծ նշանակություն ու իր դերը կունենա քաղաքի մշակութային կյանքի եւ հատկապես ջազ երաժշտության զարգացման մեջ։ Եվ այս խմբի ծնունդը հիմնականում ասեմ, որ 17 անդամ են ներկայացնում այս խումբը, ղեկավարը ասացի Գուրգենն է, մեր լավ մտերիմ ընկերը, չնայած ասեմ, որ հետաքրքիրն այն է, որ փորձերի ժամանակ մենք նրան ոչ թե նայում ենք որպես ընկեր, այլ ղեկավար, որտեղ եթե նա կանգնած է պուլտի հետևում, ուրեմն մեր ղեկավարն է։ Բարի, այսինքն կա ոչ միայն սեր, ընկերական, այլ նաև հարգանք ու նվիրվածություն այս խմբին, այս գործին։ Ստեղծագործությունները ծնվեցին մեկը մյուսի հետևից, որովհետև մշակումները հենց կատարում է ինքը Գուրգենը, բաժանում է ասենք յուրաքանչյուր նվագողին իր հատվածը ստեղծագործության կատարման։ Ստեղծման համար իհարկե մեծ նշանակություն ունեցավ Կարնեն Ավդալյան, մեր ղեկավարը, ակադեմիայի տնօրենը, եւ ոչ միայն սկզբից, այլ նաեւ վերջում էլ համերգի ընթացքում էլ նա միշտ հետևում էր փորձերին, ինքը նույնիսկ գալիս ներկայանում էր փորձերին, տեսնելով թե մենք ոնց ենք աշխատում։ Նա ասենք շատ իրոք անհանգստացած էր, որովհետև սա նորություն է ու կարելի ասել իրոք առաջին փորձն էր մեր կողմից ներկայացնել ինչ-որ լուրջ բան։ Այո, դա մեկ անգամվա համերգ չէր, երկու անգամվա համերգ չէր, այսինքն սա այնպիսի խումբ է, որը ստեղծվել է մշտական գոյատևելու համար, մշտական քաղաքի դեմքը ներկայացնելու համար։ Ու Տիկին Ավդալյանը համերգը մինչև իհարկե մեզ հետ եւ ոգևորված էր եւ հուզված էր եւ իհարկե մեզ հետ էլ համերգի ամբողջ համերգի ընթացքում շատ անհանգիստ էր մեր հետ միասին։ Խմբի անդամները բոլորն են ասեմ շատ լավ երաժիշտներ են, ինչի լավ, որովհետեւ ավելի ճիշտ շատ տաղանդավոր են։ Բարի, 17 հոգի են։ 17 երաժիշտ են, կարողանալով թվարկել բոլորի անունները։ Այս պահին ես շնորհավորում եմ նաև նրանց, հույս ունեմ, որ հետագայում մենք դեռ բոլորին կտեսնենք եւ Գուրգենին որպես խմբի ղեկավար, որպես երաժիշտ կլարնետը հարցը, եթե ես սխալվում, եւ Արևիկ, դու մեներկչուհին ես։ Այո, ես այդ խմբի մեներկչուհին եմ։ Ահա, երևի թե դա ասված երկար կհամագործակցենք իրար հետ։ Ես հուսով քորակ խմբի ֆավորիտն էլ հենց դու ես։ Հաղթանակ է, ֆավորիտ է կոչվում խումբը։ Հաղթանակ, որպես ասեմ, որ անունը շատ հետաքրքիր ծնվեց, որովհետև չէր համապատասխանում ոչ մի անուն մեր խմբին, որովհետև մեր խմբի անդամները բոլորն են շատ
աշխուժ են իրենց բնույթով, հա, մեր խմբի փորձերի ժամանակ կա եւ կատակը, եւ լուրջը, այսինքն առանց կատակի հնարավոր չէ ոչ մի տեղ, որտեղ շատ անթադ երաշտյան հետ է կապված աշխատանքը, պարզե որ կհոգնենք այդքան երկար փորձերից, դրա համար է կատակը միշտ, ասենք, կամ մեր խմբի մեջ, այո, իհարկե։ Եվ համերգից մասին երևի խոսենք, նաև ավելի մարան մասն այն, հոկտեմբերի 1-ին տեղ ունեցած ժամը 2-ին, ես գիտեմ, որ տպավորությունները դեռ թարմ էին, ովքեր էին ունկնդիրները կամ… Ունկնդիրները տարբեր մարդիկ էին, նույնիսկ կային այնպիսիները, որոնք ընդհանրապես կապ չունեին երաշտյան հետ, բայց եկել էին այդ նորությունը, իրոք նորություն էր դա քաղաքի համար, ճիշտ է, մենք ունենք էստրադային խմբեր, ունենք նաև հայտնի է մեզ հոգևոր երգչախումբ, այո, բայց այն, որ ջազ ինչ-որ խումբ բացվեց ջազային, ասեմ, որ հանրապետության մասշտաբով ընդամենը մեկ ջազային խումբ է դերևս տարածված, դա Երզնկյանի մայրաքաղաքում տարածված Երզնկյանի ջազային խումբն է, որը դերևս շատ հին պատմություն ունի։ Այսինքն Գյումրվանը Գյումրվանը եւ այո, համարվում է արդեն, իհարկե կարելի ասել, համարվում է երկրորդ ջազային խումբը, որին դերևս սպասվում են լավ համերգներ, դերևս սպասում են ճանաչում, ու շատ ուրախալի փաստ է, չնայած ես մեծ ցանկություն կունենայի, իմ իրոք մեծ ցանկությունն էր, որ պարոն Երզնկյանը նույնպես ներկա լիներ, ինչի, որովհետև մարդիկ, որոնք հիմնադրել են և հիմքն են հանդիսանում ջազային ստեղծագործության ներկայացման, նրանք պարտավոր էին ներկա լինելու։ Բայց ցավոք գիտենք, որ մայրաքաղաքից դժվար թե նա թողներ և կար ինչ-որ ընդեռ նոր աստեղծ խմբին։ Ես չգիտեմ, այդ մասին տեղյակ չեմ, բայց եթե նույնիսկ լիներ էլ, նա դժվար ներկա լիներ։ Ամեն դեպքում ինձ թվում է, որ նա կլսի ձեր մասին դեռ, եւ ինքը կցանկանա տեսնել եւ ցանկալի կլինի, որ մենք Գյումրի քաղաքի սահմաններից դուրս նույնպես ելույթն ունենանք, ինչու՞ չէ, նաեւ մայրաքաղաքում, Հայաստանից դուրս, դա ցանկալի փաստ է, որովհետեւ մենք մեր ընդհանրապես խմբի անդամները շատ շատ աշխատասեր են, ու 2 ամսով այդպիսի հսկայական ծրագիր պատրաստել, ինձ թվում է, որ յուրաքանչյուր խումբը չէ, որ կհասցներ։ Եվ բոլորը գյումրեցիներ են։ Բոլորը գյումրեցիներ են, այո։ Ну, մենք ունենք նույնիսկ անդամներ, որոնք աշխատում են Երևանի օպերայի թատրոնում որպես կատարող, օպերայի, ուրեմն սիմֆոնիկ նվագախմբում են աշխատում, այսինքն բոլորն էլ արդեն կայացած երաժիշտներ են։ Այդ լուրջ հայտ էր, այսինքն մենք պատրաստվում ենք ներկայացնել, եւ ես քաղաքի մասին եմ ուզում խոսել, իհարկե, Արվիկ, դու տարիքով այնքան էլ մեծ չես, որ կարողանաս ընդհանրացումներ անել, բայց քո ընտանիքում ինձ թվում է, որ շատ են խոսակցությունները երաժշտության, երգի, արվեստի մասին, եւ մեր քաղաքը ինչ վերաբերմունք ունի ջազի նկատմամբ, եւ արդյոք պատրաստ է նման լուրջ երաժշտություն ունկնդրելու։ Ասեմ, որ այս առաջի համերգի ընթացքում արդեն զգացվեց, որ ոնց որ շատ մեծ խնդությամբ ընդունեցին այդ փաստը, այո, դա իհարկե երևաց հանդիսատեսի այդ բրավոների ու ջերմ վերաբերմունքի, այնքան շատ բուրն էր ծափահարությունը, այսինքն նրանց դուր եկա, դա իհարկե շատ ուրախալի փաստ է, որովհետև իրոք մենք բեմ դուրս գալուց առաջ շատ վախենում էինք, թե ոնց կհասկանան մեզ, որովհետև ջազը դա շատ բարդ երաժշտական արվեստ է, այսինքն ջազը պետք է ոչ միայն լսել, այլ նաև հասկանալ։ Պետք է պատրաստվել ջազ հասկանալ։ Այո, իհարկե պատրաստվել հասկանալ, ասեմ, որ մենք ոչ միայն խիստ դասական ջազ ենք նվագում, իհարկե հիմնականում ծրագրի մեջ դա է, այո, այլ նաև ավելի աշխուժ, հա, ավելի ասենք պոփ երաժշտությանը մոտ, ինչը շատ շատ լավ ընդունվեց, բոլորն ասում էին, որ շատ… Ես հետագայում իհարկե որ համերգի ընթացքում, երբ որ իմ ելույթը վերջացավ արդեն, երբ որ ես երգեցի, ինձ համար շատ հետաքրքիր էր, թե մարդիկ ինչ են խոսում դահլիճում, ու երբ որ ասենք մեր երեխաները դեռ շարունակում էին նվագել, ես էլ դուրս եկա բեմից, ասենք դահլիճում էլ սկսեցի մասնակցել համերգի ընթացքին, ինչը ասեմ, որ թույլատրելի չէ, որ բեմից դուրս գաս, մտնես մի անգամից դահլիճ, այո, բայց ինձ համար շատ հետաքրքիր էր, ես մտա դահլիճ ու սկսեցի լսել 4 կողմից ինչ են էլի խոսում, որտեղ իմանում համար էլ շատ հետաքրքիր էր, ու բոլորն էլ շատ նախ շատ ուրախացել էին, որովհետև նորություն է, իրոք նորություն էր քաղաքի համար։
Եվ գիտես ինչի եմ ափսոսում, որ մեր ակադեմիայի ակադեմիա ավելի հոգեհարազատ է ինձ համար, դալիճը մի փոքր փոքր է եւ կարծում եմ, որ արդեն այդ դալիճը չի կարող տեղավորել այն մեծ խմբին մարդկային, ովքեր ձգտում են դեպի երաժշտություն։ Մենք, ես հիշում եմ, 2 տարի առաջ մենք խոսում էինք, թե ինչքան վատ է, մարդիկ չեն գալիս, դասական երաժշտություն չեն ընկնդրում, այս արդեն դալիճը չի կարողանում տեղավորել, այսինքն դա մեծ պրոգրես մեր առաջ ընթացքում։ Այո, ընդամենը 1 տարվա, 2 տարվա արդյունքում փաստորեն երաժշտությունը իրոք սկսում է զբաղեցնել իր տեղը, ինչը շատ շատ ուրախալի է։ Այսինքն մեր քաղաքում արդեն ոչ թե պակասում է մարդու հոսքը, այլ մի հատ մեծ դալիճի պակասություն կա, լավ ակուստիկա, շատ մեծ դալիճ է պետք երաժշտական, որտեղ կարողանանք ցուցադրել ոչ միայն խիստ դասական երաժշտություն, այլ նաև խիստ դասական ջազ։ Բարի, Արևիկ, ես առաջարկում եմ այս պահին քեզ եւ մեր հեռուստատողներին մի թեթև ընդմիջում կատարել կրկին երաժշտական ընդմիջում, թե դուր կգա եւ քեզ եւ մեր հեռուստատողին, եւ ես ուզում եմ նաեւ բոլոր նրանց, ովքեր նոր միացան մեզ, բարի լույս ասել եւ տեղեկացնել, որ մեր եւ ձեր հյուրն է Արևիկ Գրիգորյանը, երգչուհի, ով արդեն ոչ միայն օպերային երգերով է հանդես գալիս, այլ նաեւ ջազային կատարումներով, եւ ներկայացնում եմ որպես մեներկյուի ֆավորիտ ջազային խումբը, բոլորովին նոր թարմ խումբ մեր Գյումրիում։ Այնպես որ մնացեք մեզ հետ եւ տեսնեք, թե ինչի մասին ենք շարունակելու մեր զրույցը, իսկ այս պահին երաժշտական տեսահոլովակ ձեզ համար։ Yeah.
մեն կրկին տաղավարում են գեղեցիկ երկչու էր մեր հենց նոր մեր մոտ Սոնան եւ կրկին նա հայ էր կրկին հայտեր է ներկայացնում ջազի ոլորտում եւ մեր հյուրն էլ Արևիկ Գրիգորյանն էր նա էլ հայտեր ներկայացնում ջազի ոլորտում թեև հիանալի օպերայի երգչուհի դառնալու հայտեր էլ ներկայացնում եւ ասեմ որ մենք խոսում ենք նոր ջազային խմբի մասին ֆավորիտի մասին ես բազմաթիվ հաղթանակներ եմ կրկին անգամ ցանկանում ֆավորիտին եւ Արևիկ շարունակենք ասացինք որ մենակ Գյումրիով սա մի այնպիսի խումբ է որը մենակ Գյումրիի սահմաններում չի կարող պարզապես մնալ, պետք է դուրս գա, իսկ ինչ է դրա համար անհրաժեշտ, հարցս իհարկե պարզ է, բայց ես կուզենամ այդ մասին խոսել։ Իհարկե խմբի զարգացման համար հարկավոր են նաև շատ-շատ հովանավորներ, որովհետև սա մեկ անձի արդեն հովանավորության հարց չէ, 17-18 հոգու բաղկացած խմբի հարց է, որովհետև արդեն ծախսերը մեկ հոգու համար չեն, նորից խմբի համար է, պարզ է, որ լավ հովանավոր, որը կկարողանա ասենք ավելի շատ ներդրումներ կատարել, որ քաղաքից էլ դուրս համերգներով ելույթ ունենանք, ճիշտ է, Տիկին Ավդալյանը իր ջանքերը ներդրել է ամեն ինչի ստեղծման համար, բայց պետք է միայն նրա ուսերին չթողնել այս խմբի զարգացման հարցը, որովհետև սա վերաբերում է ամբողջ քաղաքի, ամբողջ քաղաքի մշակութային կյանքի զարգացմանը, ու երևի թե կարող է հետագայում իհարկե գտնվեն այդպիսի մարդիկ։ Եվ կլինեն արդյոք տեսալովակներ, նման նախագծեր կա, թե միայն համերգների տեսքով, այսինքն պոպուլիզացիա կլինի, թե ոչ։ Դե սկզնական շրջանում իհարկե համերգների տեսքով հանդես կգանք, հետագայում երբ որ արդեն ավելի լայն ճանաչում ստացավ, ավելի մեծ բեմեր գրավեց, պարզ է, որ արդեն տեսահոլովակներ կհանեն։ Արևիկ, ինձ հետաքրքիր է մայրիկի կարծիքը։ Ասեմ, որ սկզնական շրջանում իհարկե շատ ուրախացավ մի կողմից, դա իհարկե նորություն էր մեր ընտանիքում, խիստ դասականից անցում կատարել ջազային ստեղծագործություններ, բայց հետագայում, երբ որ ասենք այդ համերգին արդեն ներկա էր, գաց, որ ինչ-որ փոփոխությունը տեղի էր, այսինքն ես արդեն բեմում պետք է հանդես գամ ոչ միայն որպես դասական երգչուհի, այլ նաև ջազ։ Չգիտեմ դա երկար կտևի թե չէ, որովհետև ես ինքս ավելի շատ հակված եմ, գիտեք, օպերային ստեղծագործությունների կատարման, բայց երբ որ տեսնում եմ, ասենք, Հայաստանում օպերային վատ արվեստի, ուրեմն ստեղծման այդ վատ ծնունդը, այսինքն չկա բեմական հագուստների, այո, համապատասխան հագուստներ տարածված չեն այդքան օպերային ներկայացումները, մի օպերան կարող է տարվանթացքում 3-4 անգամ բեմադրվել, այսինքն չկա օպերային արվեստի զարգացում աճ, իսկ դրսում էլ ստեղծագործելու համար նորից հարկավոր է հովանավոր, որը կարողանա ինձ հովանավոր դրսում սովորելու եւ դրսում աշխատելու համար, այսինքն այսօր շատ սովորական մարդուն կենսականորեն անհրաժեշտ հարցերի բավարարման խնդիր է ծագում։ Եվ բնական է, որ ճիշտ է, մենք ասում ենք, որ օպերային արվեստը ինչ-որ տեղաշարժեր ունի, ինչ-որ բաներ կա, բայց ես շատ եմ հանդիպել, որ քաղաքական գործիչներ են գալիս, պարզապես ցույց տալու համար, որ իրենք լավ երաժշտություն են, բայց այդ ընթացքում ինչ-որ քնած մարդկանց տպավորություն է ստանում, այնուամենայնիվ թողնենք նրանց, եւ ես եւս մեկ հարց եմ ուզում քեզ տալ, դու քանի որ խորացած էիր դասական երաժշտության մեջ, ինձ հետաքրքիր է, ինչը քեզ համար բացահայտում եղավ, ինչ փոխվեց քո հոգեվիճակի մեջ ջազ երաժշտությանը ավելի մոտիկից ծանոթանալով։ Գիտեք ինչ, ուղղակի խիստ դասական երաժշտությունով, երբ որ ես համերգ եմ դուրս գալիս, այսինքն պիտի կատարեմ այն բոլոր օրենքները, ինչը հենված է հենց 1500-ականներից, այսինքն այն ամեն կանոնները պիտի բոլոր այդ օրենքներին պիտի հետևեմ, ինչ որ օպերային արվեստում հիմք է հանդիսացած, այսինքն խիստ վոկալ տեխնիկա, խիստ դասական երաժշտության օրենքներ, ամուր շնչառություն, կերպարի ներկայացում, հայ, ուրեմն ես օպերային ստեղծագործությունների երգելիս էլ իհարկե հետևում եմ հռչակավոր երգչուհի Մարիա Կալասի, ուրեմն ասած խոսքերին, հռչակավոր խոսքերին, ըստ նրա, ասենք, եթե երաժիշտը բեմում
հանդես է գալիս եւ ներկայացնում այն կերպարը, որը նա երկում է, այսինքն ամբողջովին կերպարի մեջ է, ուրեմն նրան հանդիսատեսը կհավատա։ Բայց իհարկե այդ բոլոր կանոնները չեն գործում ջազային երաժշտության մեջ, այսինքն դու պետք է ջազում ուղակի երգես։ Այսինքն այստեղ չկա երգչական ձայն խաղի հետ միասին։ Դերասանական վարպետությունը չի գործում այդքան շատ։ Կա, այսինքն այստեղ ամեն ինչը շարժման հետ է կապված։ Պետք է երգես ու շարժվես։ Երգի հիմնականում ջազի պայմանները դա է, պետք է երգես ու ջազ, այսինքն չկա այնպիսի բարդ կերպար, որ դու չկարողանաս ստեղծել այդ կերպարը։ Այդ կողմից այո, իհարկե շատ դժվար է, շատ բարդ է իմ համար։ Ես նույնիսկ չէի պատկերացնում, որ այս առաջին համերգս այդքան հաջողություն կունենա։ Իսկ ստեղծելու ես չեմ ասում, թե ես անթերի կատարեցի, չէ, դա նորարարություն էր իմ համար, ես ինքս ուզում էի բացահայտել, թե ինչ բան է փոփոխություն օպերայից ջազ։ Բայց այնուամենայնիվ իմ իրոք երաժշտական կյանքի միակ իմաստը եւ միակ ուրեմն միտքս այն է, որ ես իմ կատարողական արվեստում հասնեմ կատարելության, ինչը ես չգիտեմ տարիներին, թե թող լինի դա 30 տարի հետո, թող լինի 20 տարի հետո, բայց այնուամենայնիվ իմ միակ ձգտումը օպերային արվեստում, ընդհանրապես վոկալ դասական արվեստում հասնել կատարելության։ Չկա առավել գեղեցիկ ձգտում, քան կատարելության ձգտումն է։ Եվ ես գիտեմ, որ առավոտ է, գիտեմ, որ պետք է խնայինք մեր սիրելի երգիչների, երգչուհիներին, հատկապես առավոտները, որովհետև ձայնը չի սիրում ոչ ցուրտ, ոչ վաղ առավոտ, որովհետև դեռ արթնացած չէ բավականաչափ, բայց գիտեմ, որ քո այսպես ներքին ուժը քեզ կօգնի, որպեսզի մեզ ներկայացնես մի քանի նույնիսկ ազի ռեկավարը ինձ առավոտ ժամը 9-ին կանչում է երգելու։ Դա փաստորեն դա գալիս է ռեկավարի, այսինքն մենք մեծ մեղք գործած չենք լինի քո ձայնի նկատմամբ, դու արդեն սովոր ես, եւ ես կխնդրեի, որ նաեւ հայկական ինչ-որ հայկական ստեղծագործություն ունենա։ Երկեմ մեր այս համերգի ստեղծագործությունների շատ աշխուժ ես կփորձեմ օգնել քեզ եւ մեր հեռուստացի տողներն էլ կփորձեն օգնել քեզ իրենց ջերմությամբ եւ ծափերով, ինչու՞ չէ։ Hello Dolly, well hello Dolly, it's so nice to have you back, well, but you're looking sweet. Dolly, we can tell Dolly you're she's loving you still, carry you, she's going strong. You feel the room swaying for the bands playing on a yard of power, stand for many when shouting. We feel sweet in the air and time refresh. Go, go away, go, go away, go, go away. Իհարկե ջազային օրկեստրի բացակայությունը շատ զգացվում է, որովհետև այնքան հսկայական պարտիաներ կան տրամբոնիտակ։ Ես ինչքան սիրում եմ, որ մեր տաղավարում այսպես կենթանի կատարում է հնչում, և դա խոսում է մեր ներքին պոտենցիալի մասին, թե մենք ինչ լավ տաղանդավոր մարդիկ ունենք, սակայն արևի քեզ էլի պետք է տանջեմ, այնպես որ ուժ հավաքի, ինձ թվում է, որ բավարար չէր այդ մեկ պատարիք, ու մենք շատ ագահ ենք ստեղության, և որպես ստեղծագործող վերցնենք, այ դու ասացիր, որ հետևում ես Մարիա Կալասին օպերայում, իսկ ջազում կա ինչ-որ մեկը, ով քեզ համար իդեալ է կամ կատարելատիպ։ Դե ջազ իհարկե շատ եմ լսել հեռուստացույցով, բայց քանի որ դեռ խորացած չէր այդքան իմ մեջ այդ ցանկությունը ջազ երգելու, իհարկե դեռ չեմ որոշել, թե ջազային ստեղծագործ, ասա որ Էլվիր Ղմակարյանն եմ ես շատ սիրել միշտ։ Այո, որպես իրոք ջազային ստեղծագործություններ ներկայացնող, բայց դե քանի որ միտք չի եղել ինձ ջազային ստեղծագործություններ կատարելու, պարզ է, որ դեռ չեմ որոշել, թե ում ստեղծագործական կարիերան ինձ համար հիմք կհանդիսանա։ Այսինքն դեռ ճանապարհ կանցնելու այդ ոլորտում։ Այո, իհարկե շատ բաներ կհասկանալու ջազային ստեղծագործություններ կատարելու համար։ Թաքուն երազանք, որը կարելի է, որը թույլ կտա ինքդ քեզ բացահայտել այս պայմանի տակ, ինչ որ
ոչ հույժ գաղտնի մի երազանք, այլ ցանկություն։ Ես լիովին վստահ եմ, որ երբ ցանկությունը հնչում է ի սրտե եւ վաղարավոտյան բարի լույսի ներքո, դա կատարվում է այնպես, որ լիովին հնարավորություն կա, որ քո ցանկությունը կատարվի։ Դե նախքան այս ելույթը, երբ որ եկել էի այստեղ, այն անգամ ես նույնիսկ ցանկություն չունեի, չէ՞, ջազ երգելու, բայց փաստորեն ես դրա համար եմ արթնում, որ նայենք մի 6 ամիս հետո ինչ է լինելու։ Դե երևի նորից ինչ որ սյուրպրիզներ կլինեն, որովհետև դեռ ցանկությունս մեկն է ազատի կատարելության հասնել իմ կատարողական արվեստում, դրա վրա եմ հիմա աշխատում։ Իսկ մի երկիր, որտեղ կուզենայիք ներկայանալ Հայաստանից։ Երկիր Հայաստանից բացի, միշտ երազել եմ Իտալիայում երգել, Միլանում։ Տեսնենք ոնց կնի։ Տեսնենք ոնց կնի։ Դա արդեն հովանավորի պրոբլեմ է։ Հովանավորի հարցը։ Հովանավորի հարցը լուծել հեշտ է, կարևորը Միլան հասնելն է եւ լավ ինքը։ Միշտ երազել եմ տեսնել Պավարոտին, բայց ցավոք օպերային գիգանտներից մեկը մի ամիս առաջ մահացավ ու իրոք ասեմ, որ նրա բացը սկզբնական շրջանում այդպես չի երում, բայց հետագայում արդեն մենք կզգանք նրա բացակայությունը, որտեղ նա այնպիսի երգիչ էր, որ շատ բան ուներ տալու դեռ։ Չէր սպառել պոտենցիալ։ Այո, այսինքն այս տարին երկու օպերային երգիչների բացակայություն եղավ, մեկը մեր հայ Գուար Գասպարյանն էր, մյուսը Իտալիայում Պավարոտին։ Բայց ինձ թվում է, եթե մի փոքր շեղվենք թեմայից, ապա Գուար Գասպարյանը Աժանիել ավելի վերաբերմունքի իր կեսագործունեության ընթացքում։ Այո, այսինքն ինչու պետք է նրանք մահանան, այո, հետագայում սկսեն գնահատել։ Դա փաստ է, բայց ցավալի, այո, ոսկեղենի ձեն, որը շատ լավ չանդրադառնանք տխուր թեմաներին, ես կարծում եմ, որ անգամ տխուր փաստը պետք է օգտագործել որպես սովորելու առիթ եւ դա պետք է բոլորիս համար օրինակ լինի, որ կենթանի ժամանակ ոչ մի, ասենք, նորմալ արվեստագետի չեն գնահատում այս դարժանուն, մահանում են, որ սկսում են հարգել թե նկարիչին իր նկարներով, թե քանդակագործին իր քանդակներով, թե երաժշտին իր ստեղծագործություններով, եւ հուսանք, որ այսօր մենք կարողանանք այդ փաստը գիտակցել, տեսնել մեր կողքի հանճարներին, տաղանդավորներին եւ տեսնել ինչու չէ նոր խումբը, որը կոչվում է Ֆավորիտ, եւ ես պետք է խնդրեմ, որ եւս մեկ փոքրիկ պատարիկ նվիրես մեզ քո գեղեցիկ ձայնից, որը կրկին անգամ կհնչի որպես բարի լույս մեր հեռուստադիտողներին։ Ուրեմն ավելովը երկեմ հայկական մեր Ռոբերտ Ամիրխանյան ջազային ստեղծագործություններից, նու նա ստեղծագործություն մենք կատարել ենք համերգին, դասում ասեմ, որ շատ հիանալի գործակավորում եղավ, մասնակցում էր Զուռնա, մեր Արսեններ հայկական բաց տարբերակի օրին, Զուռնա կար The Hall, շատ իրոք շատ գեղեցիկ էր ստացվել։ Իհարկե մի փոքր ուրիշ ձև կհնչի առանց գործիքավորման, պարզը, որ այդտեղ ամեն ինչը ջազ ստեղծագործությունների մեջ կապված է գործիքը ձայնի։ Այո։ Դույս ես ու տրթիր, բախնես իմի ակ վսեմ, դու շողնես իմ սրտի, դու դողնես իմ շրտի, լա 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 դու, բախնես իմ լուսե, դու սիրտնես ու տարերքնես, տնչնես իմ հոգու երազ, ես զերտնես իմ սիրո, անմար երկնես, անմար երկնես, դու շողնես իմ սրտի, դու դողնես իմ շրթի, լա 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 դու, բախնես իմ լուսե, դու սիրտնես ու տարերքնես, տնչնես իմ հոգու երազ, ես զերտնես իմ սիրո, անմար երկնես։ Ահա, շնորհակալություն, հրաշալի էր բառեր, եւ ապսոսում եմ, որ գործիքավորը չկարողացել բոլորը չեն կարող լսել, եւ դա իմ հոգու պարտն եմ համարում, շատ շուտով մեր տաղավարից կհնչի լիովին ամբողջ մայրիկով գործիքավորը հետո, որտեղ շատ դատարկ էր իհարկե։ Չէ, դատարկ չէր, հաստատադատարկ չէր, եւ ես մտածում էի, որ իսկապես մեծ ձայնային տվյալներ են անհրաժեշտ երիտասարդ երգչուհուն, փորձ ունեցող երգչուհուն մեկ ժամ անընդմեջ երգել, եւ որպես օպերային երգչուհի եւ որպես ջազային, Արևիկ ինձ մնում է կրկին անգամ, ինչպես միշտ ավանդաբար քեզ արև մաղթել, քեզ մաղթել միշտ կատարելագործման գնալ, եւ հուսալ, որ անպայման այս նոր խումբը, որ ստեղծվել է, կունենա իր կարևոր տեղը մեր մշակութային կյանքում եւ Գյումրին, կներկայացնի ամբողջ աշխարհին։ Մենք գիտենք, որ ինչ երաժշտության ոլորտում մենք շատ բան ունենք ասելու։
Եվ պարզապես պետք են շատ քիչ բաներ, որպեսզի մենք ավելի զարգանանք։ Դա իհարկե Գյումրին ավանդական քաղաք է։ Եվ Արև ջան, քո բարի մաղթանքն էլ թող ինչի որպես արդեն խոսքերի տեսքով, որից հետո մենք էլ ստիպոց հրաժեշտ պետք է տանք։ Ուրեմն, քանի որ նոր աստեղծ է խումբը, կցանկանայի իմ խմբի բոլոր անդամների, որոնք իմ լավ ընկերներն են, մեծ հաջողություններ, բեմական մեծ հսկայական հիանալի կյանք, որտև բեմը հենց այնպես մեկ ժամվա համար չէ։ Բոլոր գյումրեցիներին ջերմություն, ճիշտ է, աշունը իհարկե ցրտում է արդեն մեր քաղաքում, այո, բայց այն ամենայնիվ ջերմությունը շատ ճանաչում, որ ցրտին դիմանանք, ջերմություն, ժպիտ ամենակարևորը։ Բարի, քեզ նույնպես մենք ջերմություն և ժպիտ ենք մաղթում և անսպարտ ձայն, կարևոր է դա է քո դեպքում առավել, և ուզում եմ կրկին անգամ ձեզ հիշեցնել, որ Արևիկ Գրիգորյանը մեզ հյուրընկալվել, մեզ ասում էր բարի լույս, և նա հանդիսանում է որպես օպերային երգչուհի, սովորում է ասպիրանտուրայում և արդեն որպես ջազային երգչուհի, ներկայացնելով Ֆավորիտ խումբը։ Կրկին անգամ ձեզ հաջողություն ենք մաղթում, հույս հայտնելով հանդիպել, իսկ Արևիկին հրաշեշտ ենք տալիս կրկին անգամ հանդիպման հույսով։